Քննարկենք Z domain կամ Z transform-ը։ Ուրեմն մենք հասկացանք, որ ունենք Լապլասյանը, որ նույն սիգնալը ներկայացվում է մեկ այլ դոմեյնով։ Եվ ինքը անընդհատ է, այսինքն այս ժամանակի, եթե հիշում ենք, մենք ինտեգրում ենք 0-ից մինչև անվերջություն։ Սա է Լապլասյանը, մենք ինտեգրում ենք 0-ից մինչև անվերջություն ըստ ժամանակի։ Ի տարբերություն Լապլասյանի, Z դոմեյնը մենք օգտագործում ենք ոչ թե ինտեգրալ, այլ գումարում, այսինքն մենք նայում ենք ազդանշանը դիսկրետ կետերում, այսինքն կոպիտ ասած մենք վերցնում ենք ոնց որ վիդեոն կտրտում ենք առանձին ֆոտոների և նայում ենք ֆոտոներով ազդանշանին, Լապլասյանը դա full վիդեոն է, իսկ Z դոմեյնը դա frame by frame image-ներն է։ Եվ Z դոմեյնի պարագայում սիգնալները որոշակի պերիոդով, այսպես կոչված Nyquist rate-ով մենք measure ենք անում և հետո այդ ամբողջը հավաքում ենք ու ունենում ենք այդ ազդանշանի Z դոմեյն ներկայացումը։ Եթե նայենք անալոգիան Z դոմեյնի և number system-ում, մենք ունենք number system-ներ, օրինակ decimal, binary, ամեն մեկը ինչ-որ բանի power-ը ներկայացնում, ինչ-որ base-ի power-ը ներկայացնում։ Նմանատիպ Z transform-ը ունի այդ sample-ները տարբեր պահերին և այդ sample-ների գումարը իրանից ներկայացնում է այդ Z դոմեյնի ներկայացումը։ Z դոմեյնը իրանից ներկայացնում է fixed point number-ներ։ Հիմա սա արտահայտությունն է Z դոմեյնի, այսինքն ազդանշանը xz-ը վերցնում ենք xn-ը, այսինքն sample-ները n-րդ պահին, բազմապատկած z մինուս n-ով, այսինքն delay-ով, և այդ ամբողջը գումարում ենք իրար հետ։ Մասնավորապես, եթե նայենք, ուզում ենք մենք ժամանակի ընթացքում temperature-ի xz-ը հաշվենք, վերցնում ենք temperature տարբեր ժամերին և այդ ամբողջը իրար հետ գումարում ենք, ստանում ենք xz-ը։ Կամ այլ կերպ ասած պատկերացնենք ունենք այս time domain սիգնալը, երբ որ անցնում ենք Լապլասյանի, մենք վերցնում ինտեգրում ենք։ Որպեսզի այս time domain-ը ներկայացնենք մենք Z դոմեյնով, մենք վերցնում ենք sample-ներ ենք անում տարբեր n-երի համար կամ տարբեր ժամանակների համար և հետո այդ ամեն ինչը իրար հետ գումարում ենք և ստանում ենք այս xz-ը։ Հիմա, այսինքն սիգնալը կոպիտ ասած դիսկրետիզացրեցինք, բայց հարց առաջանում, ինչպես make sure լինենք, որ ինֆորմացիայի կորուստ չունենք։ Ստեղ մեզ օգնում է Nyquist rate-ը, որը ասում է, եթե մենք 2 անգամ մաքսիմում հաճախությունից արագ ենք իրան sample անում, ապա մենք ինֆորմացիայի կորուստ չունենք։ Ստեղ նաև կա n0 case-ը, որը իրենց ներկայացնում է սիստեմի initial state-ը։ Եվ նաև անցում ունենք Լապլասյանի Z transform և հակառակը։